Եթե նայենք լուսանկարին, կարելի է տեսնել, թե ով է շեֆը։ Ռոբերտ Քոչարյանը աղվեսի պես մի կողմ է նստած։ Այս լուսանկարի մասին գրում են Հայաստանի և Ադրբեջանի լրատվամիջոցները, Շուշիի շրջանի գործադիր իշխանության մշակույթի և զբոսաշրջության բաժնի ղեկավար Զահիթ Աբասովը կարծիք է հայտնել սոցիալական ցանցերում տարածված լուսանկարի վերաբերյալ, որտեղ նա նկարվել է Հայաստանի նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ միասին։ Զ. Աբասովի խոսքերով 1987 թվականին Յալթայում արված լուսանկարի մասին է։ Այդ լուսանկարը արվել է հայ-ադրբեջանական Ղարաբաղյան հակամարտության մեկնարկից 3-4 ամիս առաջ։ Ես հանգստանում էի Յալթայում, տոմս գնեցի նաև Ռոբերտ Քոչարյանի համար, որպեսզի նա կրի իմ պայուսակները։ Ես հաճախ էի նրան ինձ հետ տանում այդպիսի վայրեր, որ նա ծառա էր ինձ։ Միթե այստեղ ամոթալի բանկա չէ, որ ոչ թե ես եմ նրան սպասարկել, այլ նա ինձ, ասել է Պաշտոնյան։ Նրա խոսքով այս լուսանկարում բացի Ռոբերտ Քոչարյանից բոլորը ադրբեջանցիներ են։ Ռոբերտն ինձ կսպասարկեր, եթե ես պաշտոն չունենայի։ Իհարկե ոչ, ասաց նա։ Զ. Աբասովը պատասխանել է այդ լուսանկարը տարածողների քննադատությանը։ Միթե այդ լուսանկարը տարածողները չգիտեն, որ ես 10 տարի աշխատել եմ կուսակցության մարզային կոմիտեում և որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը 4 տարի եղել են իմ աշխատողները։ Այդ ժամանակ դեռ Լեռնային Ղարաբաղի հակամարտություն չէր եղել։ Մյուս կողմից, ովքեր էին հայերը, հակամարտությունը ստեղծվել է մեծ տերությունների կողմից, իսկ հայերին պարզապես օգտագործել են որպես գործիք, ասել է նա։ Զ. Աբասովը նշել է, որ եթե նայենք լուսանկարին, կարելի է տեսնել, թե ով է շեֆը, Ռոբերտ Քոչարյանը աղվեսի պես մի կողմ է նստած։ Ես Ղարաբաղյան պատերազմի վետերան եմ և վերջիններից մեկն եմ եղել, որ լքել են Շուշին, ասաց նա, ցավով նշելով, որ որոշ կայքեր գրում են հայերի հետ իր բարեկամության մասին։ Նա հիշեցրել է, որ 2009 թվականին Փոլադ Բյուլբուլօղլուի և Ֆարհադ Բադալբեյլիի հետ այցելել է Շուշի և Երևան։ Երևանում հանդիպմանը մասնակցել է նաև Սերժ Սարգսյանը։ Ես նրան դիմել եմ Սերժիկ, ինչի պատճառով հայերն ինձ դժգոհություն են հայտնել, ասել է նա։ Տարածեք, թող բոլորն իմանան ճշմարտությունը։ Քոչարյան Ռոբերտը համայնքներից մեկում խոսեց ճանապարհների շինարարությունից և վկայակոչեց այնտեղ ներկա գտնվող Բեզոյան Էդուարդին։ Տեղեկացնեմ, որ Բեզոյան Էդուարդը 2000-ից 2009 թվականներին եղել է Լինսի հիմնադրամի ճանապարհաշինության ծիգի տնօրենը։ Հիշեցնեմ, որ այդ հիմնադրամը ֆինանսավորվում էր ամերիկահայ բարերար Քրք Քրքորյանի կողմից և նրա աղջկա անունով էլ կոչվում էր Լինսի։ Իսկ գիտեք ինչու դադարեցվեց այդ հիմնադրամի գործունեությունը։ Դադարեցվեց այն պարզ պատճառով, որ Ռոբերտ Քոչարյանին տեղեկացրել են, թե ինչ ահռելի մսխումներ ու թալան է իրականացվում և միայն միջնչին մասն է ծառայում իր նպատակին, ընդ որում այդ թալանը կազմակերպվում է առաջին դեմքի մակարդակով։ Հետագայում 2001 թվականին մի խում զինված անձինք կողոպուտի նպատակով մուտ գործեցին Էդուարդ Բեզոյանի առանձնատուն և ուշադրություն նրա բնակարանից գողացան ահռելի մեծ գումարներ և ոսկեղեն։ Խոսքը միլիոնավոր դոլարների հասնող գողոնի մասին է։ Հիմա հարց. Որտեղից Էդուարդ Բեզոյանին այդպիսի ահռելի կարողություն, ընդ որում խոսքը միայն իր տանը պահվող ունեցվածքի մասին է։ Դե հիմա պատկերացրեք, թե Քոչարյանն այդ ամենից ինչ բաժիններ է ստացել, Բեզոյանը այդ կոռուպցիոն բուրգի մեկ օղակն էր միայն, դե բա ճանապարհ ենք սարքել, դուք ճանապարհ չեք սարքել, դուք ճանապարհ եք լափել։ Հայաստանի ոչ մի ղեկավար այսքան փչացած մտածողություն չի ունեցել, Ստյոպա Սաֆարյան։ Քաղաքագետ Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի անդամ Ստյոպա Սաֆարյանն իր Facebook-ի անեջում գրել է. Ռոբերտ Քոչարյան, եթե ուզում էինք խաղաղ կարգավորում, ապա հակառակորդին միշտ պետք է հույս տայինք։ Եվ ահա որպեսի Ալիևին 10 տարվա հույս տար, այս տրամաբանությամբ 6.5 շրջանները հետ տալուց բացի 1999 թվականին Մեղրիի տարբերակի մեջ ու 2001 թվականի Քիվեստի տարբերակ մցրեց նաև Տավուշում Ղազախից 8 օկուպացված գյուղերի վերադարձի և Սյունիքում Մեղրին կամ Սուվերեն միջանցք տալու խոստում պարտավորությունը։ Հայաստանի ոչ մի ղեկավար այսքան փչացած մտածողություն չի ունեցել, 10 տարի հույս է տվել, ինչ դեմն են դրել, ասել է այո, համաձայն եմ, Ադրբեջանի հետ ընդհանուր պետությունից մինչև վերը նկարագրվածն ու Մադրիդյան առաջարկությունները, բան չի եղել, որ ոչ ասած լինի, ուղղակի այդպիսի փաստ չկա, խղճիս առաջ չմեղանչելու համար Սերժ Սարգսյանը տակից կամ բացահայտ գոնե դիմադրում էր, իսկ երբ է պատմելու, թե Ալիևն ինչ հույս է տվել, իսկ իրականում գավառական շուստրոն հարիֆի տեղ է դրել, ուղղակի մեր տղերքը նահատակվեցին ու հայրենիք կորցրեցինք։ Ստյոպա Սաֆարյանը նաև գրել է,
Եթե սկզբում ինչ-որ անպատասխան հարցեր կային գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի ընդվզման գործում, ապա նրա անբացատրելի արագ ինտեգրացիան Քոչարյանի հետ ու նրա արագ ներխուժումը քաղաքականություն իսպար չեղարկեց, Փաշինյան Գասպարյան առանցքով եղած հարցերը ի վնաս իրեն, և նրա այդ մղումն առաջադրեց շատ ավելի վտանգավոր հարցեր։ Պատերազմի ընթացքում նրա Քոչարյանի գործունեության և Հայաստանից դուրս այլ ռազմական շրջանների համագործակցության մասով։ Ի վերջո, հոկտեմբերի 13-ից Սաղմնային ՀՓՇ-ն սկսեց պատերազմի թիկունքում ռազմաքաղաքական հեղաշրջումների մի շարք, որտեղ զինվորականությունը մեծ դեր էր վերապահված, իշխանությունը նրան պետք է փոխանցվեր, սրան հավելված Արցախում եւ Հայաստանում հրամանատարական որոշ շրջանակների սաբոտաժը, նահանջների խմբակային հրամանատարները, ինչի մասին կրկին աղմկոտ հայտարարություններ արեց Սամվել Բաբայանը հերուստաբանավեճի ժամանակ։ Եթե տեսականորեն Հայաստան դաշինքին հաջողվի իշխանություն լինել, վստահ եղեք, նրանք կոչկելու են այն, ինչը իհարկե հնարավոր չէ, բայց ինչը նրանց բոլորին մղում է միլիոններ ծախսելով զավթել իշխանությունը։ Նրանք մահուչապ վախենում են ճշմարտության հաստատումից և շտապում են իշխանությունը վերցնել Հայաստանում։ Ահա թե ինչու ժողովուրդը իր քվեով պետք է կանխի դա, եթե ուզում է բացահայտել ճշմարտությունը։ Իսկ մեր Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքը առանցքային է համարում 44-օրյա պատերազմի անկողմնակալ հետաքննությունը, հանուն մեր նահատակված եղբայրների ու մեր հեռանկարի, հեռանկարն ու ապագան երբեք գեղցիկի վրա չեն լինում կամ առանց ճշմարտության չեն լինում։ Սիրելի երազանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Այս ընտրարշավի, այս ընտրությունների օրակարգը իրականում ոչ թե քաղաքական ուժերը, այլ ժողովուրդը ինքը որոշեց։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինքը մեզ այսօր պարտադրում է, և այդ պրոցեսը սկսվել է ամիսներ առաջ, մեզ պարտադրում է և մեզնից պահանջում է վերջ դնել Թավիշին։ Եվ ըստ այդմ ժողովուրդը ինքը ժողովրդական սիմվոլներով այսօր մեկնարկել է, ձեռնարկել է մի նոր հեղափոխություն Հայաստանի Հանրապետությունում, և այդ հեղափոխությունը, այո, էլի ոչ բռնի է, այո, էլի ժողովրդական է, բայց այժմ արդեն ոչ թե թավշյա, այլ փողպատե հեղափոխություն։ Եվ հունիսի 20-ի ընտրությունների օրակարգը ըստ էության այս քարոզարշավի ընթացքում կոնկրետացավ, և մենք ակնկալում ենք, որ ժողովուրդը 2018 թվականին մեզ տված թավշե մանդատը կփոխարինի պողպատե մանդատով, և մենք այդ պողպատե մանդատով Հայաստանի Հանրապետությունում կհաստատենք իրավունքի և օրենքի դիկտատուրա, իրավունքի և օրենքի դիկտատուրա, և կհաստատենք ժողովրդական իշխանության ուժը Հայաստանի Հանրապետությունում, և դուք բոլորդ կտեսնեք այդ ուժի արտահայտումը արդեն հունիսի 21-ից Հայաստանի Հանրապետությունում։ Դրա համար, սիրելի ժողովուրդ, անհրաժեշտ է, որ հունիսի 20-ին գնաք ընտրական տեղամասեր, վերցնեք համար 3 քվեաթերթիկը և համար 3 քվեաթերթիկով քվեարկեք, բայց մեր համոզմունքն այն է, որ համար 3 քվեաթերթիկով դուք քվեարկում եք ոչ միայն և ոչ այնքան մեր օգտին, որքան դուք քվեարկում ենք ինքները ձեր օգտին։ Այս ընտրություններում, այո, ասում եմ և էլի կրկնում եմ,